Tady tady Luis Masum, ձեզ բոլորիդ, ամենա ջերմ խոսքերն եմ ասում, ձեզ բոլորիդ, սիրելիներս, ոնց եք, ինչպես եք, ինչպես ա ձեր տրամադրությունը, իմ տրամադրությունը լավը, արտակարգ, գործերս վերջացրած, մազերս սիրուն հավեսով հարդարած, գույնը շատ դուրս գալիս է, սուրճս էլ արդեն հասցրել եմ էփը, այս անգամ համզրուց ենք, էլ չեփենք սուրճ, համել անցնենք մեր գործերին. Այսօր նորից տանը մենակ եմ, ու որ մենակ ես լինում, դե քեզ ինչ պետք ա, ինչ որ հասկանում ես կարելի անել, մաքրել, հավաքել, էփել, հարտուքը լավոր չեմ արել, բայց կուզենայի անեմ. Հարդուկ էլ սենց բաներ, դրանք մոտավորապեսով անում եմ, ինչքան էլ ուզում այն կանք ասի թող, ես կանեմ ես կոմենքոմ, բա ես ինչ անեմ, վերջապես չի կարելի, չէ որ մարդը աշխատում ա, չէ որ մի խոսքով առանց ինձ էլ մեկա, բնականաբար իրատան գործը ինքը կանի, որ թե ես. Հիմա այսօր մտածում եմ, գործերս մի երկու ստից գործում եմ ես ավերջացնեմ, ես սիրուն շորս որոշեցի հակնեմ, ինքն ենքան հողը, ենքան լավ շորը, ենքան հետաքրքիր շորը շատ, դուրս գալիսա, համ որակապես, համ շոր կա չէ, որ սետ ինքը մի տեսակ հով կպահի, ինքն այ հենց այդ շորերից ա, ինչը որ ինչ շատ շատ դուր եկավ ու գրավեց, հետո երանգներն էլ են գեղեցիկ համադրվում, վերջը դուրս եկավ մի այլ կարգի. Առավոտ ինձ նով զբաղվելուց հետո, դե ցուղ ընդունել, մազերս հարդարել, ճիշտ տեսակ ինչքան ճիշտ բան արեցի, որ հարդուկս հետս բերեցի, շատ շատ ճիշտ էր, ու մի դիտարկում երեխեք ոնց հասկացել եմ, ստեղի ջրի նակիպը ավելի քիչ ա, քան մեր գյուղինը, ընդեղ մազերս մի տեսակ ուրիշ ձևի էր դառնում, ընդեղ ինչ-որ համ չորանար, համ փշրվեր, ստեղ չէ, նաման ավանդ ներկելուց հետո նենց սիրուն հավեսով փափկելա, որ ասմա քեֆս բերելա, այ էդ տարբերակն ա, հիմա նայում եմ շորիս, հաճելի ա շատ, ու այն օրը նավ էինք նստել, տեսանյութը երևի թե մինչև այս տեսանյութը տեղադրեմ, արդեն նրանը տեղադրած կլնեմ, ներբեռնած կլնեմ, քսել էի իմ սիրած շրթներկը, որ դուք էլ եք շատ շատ սիրում, մտածում էի դուր կգա, մեկ էլ դե ասել եմ, չեմ որ քուրի աղջիկներ շատ ունեմ, բոլորի հետ էլ շփումը շատ շատ աշխատում եմ, պահեմ, համ որ մեծ ես, համ էլ եթե օտարի հետ ուզում եմ շփվեմ, բա չեմ ուզենա իմ հարազատի հետ շփվեմ, էդ էլ կա էլի, մեկ էլ ու ինստագրամով
Եթերեի արել, ուղիղ եթեր, Facebook-ով էի ուղիղ եթեր արել, մեկ էլ նայեմ, Սանգելա ասմա, շատ հաճելի էր, ամեն ինչ լավ էր, բայց մի բան կարամ ասեմ, ասմեմ, ասա, ես մաքի մանամ, էդ ինչ ես ասելու, սենց կատակով, ինգնել էր գորեխեքի մամայամ, արդեն դրիվուզ մեծացանք, պատկերացնում եք էդ ստադիաներին հասանք, մեկ-մեկ որ ասմեմ էր գորեղը, ես մտածում եմ, ասում եմ, երբ էլ ես կամ մեծացանք, ես արդեն 40 ու ավել, իրանք ես այ 30, դե բնականաբար, կյանքն իրահունով գնում եմ, մեկ էլ ասմա շորուտ շատ սիրուն էր, վերջս ենք լիքը հաջողություններ, մեր ժողովրդական լեզվով ասած լիքը կոմպլիմենտներ, ասմա բայց մի դիտողություն անեմ չես նեղվի, ասում եմ չէ, ինչի որ հետաքրքիրային չես գտել, որ ես չեմ հասկացել, բա շորիտ հետ է չրտներ կհեջ տեղին չեր, ավելի համադրելի գտներ, կարիչ նվի երանգը, ես դես ասմա հոչես նեղվում, վայ ասում եմ չէ, ոնց կլնի տենց, ինչի պտի նեղվեմ, ընդհակառակ ինձ էլ հետաքրքրեց, ես ինքս կարիչ նվի երանգ կսել եմ, բայց շատ տարիներ առաջ օգտագործել եմ Մերի Քեյ Զալատոյի պիսոկ, ինքը շատ սիրուն էր, շատ լավ երանգ էր, շատ ինձ էլ շատ սազում էր, ու ոնց որ միտք եղավ, այսօր էլ տանը մենակ գործերից համարյա թե պրծել եմ, ասում եմ ինչ անեմ, ինչ չանեմ, գնամ կամած դեպի խանութներով, եթե շորի խանութ կլնի, շորի խանութ կնայեմ, եթե կոսմետիկայի խանութ կլնի, կոսմետիկա կնայենք, կփորձեմ իր ուղարկածներից էլ, նմուշներն էլ ուղարկելա է, ասմա այս ֆիրմային է լավնա, այս մյուսինը ավելի լավնա, ստեղ ես կանտեղ են կա, տենց բացատրում եմ, գնամ նայեմ, համ օրս կանցնի, համ ժամանակս կանցնի, համ էլ լավ կլինի, սիրելիներս, այդ կան բան, այս պահին Ալեքսս քնածամ, կսպասեմ Ալեքսս էլ արթնանամ, այդ ընթացքում ես ինչեպ էլ այսօրի հարցերը կլուծեմ, ու կեսօրից հետո արդեն համարյա թե կեսօրը, ուղղակի քանի որ տանը մենակ ենք, սենյակի դուռն էլ փակ, Ալեքսը սիրում է երկար քնել, ես էլ չեմ խանգարում, թող քնի, քունը հանգստություն անամանավանդ, երեխու համար, և ինչու չէ բոլորից համար էլ, քանի որ ստեղ մի քիչ մեր առօրյան, ոնց ասեմ, ուրիշ ուղղությունով ագնում, օրինակ մեր տանը ինքը, 9:30 կողմերեն պարտադիր պարկած էր քնել, բայց ստեղ մի քիչ արդեն ուրիշ է, բայց ցերեկներն էլ պարտադիր, մեկ էլ նայում եմ սուս-փուս գալիս պարկը, ուզում եմ արդեն իր հայացքից, որ ուզում է քնի, ծածկում եմ իրան, մի էլ արագիլն ունի, բադիկն ունի, ես չգիտեմ ինքը ոնց ասման, այդ է ես եմ ասում, ու իրան կողքնադնում պարկում քնում, պահի տակ ես լրությունից մի տեսակ ճնշվում եմ, նեղվում եմ, այսքան աշխուժության հետ սենց լրություն, մի տեսակ պահկա որ անսովորը, դրա համար վերկենամ, կիտ-կիտ զբաղվեմ իմ գործերով, տեսնեմ թե շորի խանութ կմտնեմ, ուղղակի զուտ հետաքրքրությունից ելնելով, տեսնեմ ինչ կա, ինչ չկա,
Ինչ կառնեի կամ ուղղակի ինչ կա համժամանակս անցնի համ էլ 4 պատերից վերջապես դուրս գասել է սեփական տան ապրած մարդը այն էլ 20 տարի մի տեսակ ճնշվում ես էս պատերի մեջ անընդհատ ստեղի վատը մեն մենակ է տա մյուսը ամեն առումով գոհ եմ շնորհակալ եմ Աստծուն Շնորհակալ եմ իմ ամուսնուն, մերոնց, որ այսքան հաճելի ու լավ վերաբերմունք են տալիս համեզ, համել ձեզ։ Այնպես որ բոլորիս լավ օր եմ մաղթում, բարձր տրամադրություն, իսկ մենք թե որտեղ կհանդիպեմ, ձեր հետ թե որտեղ կհանդիպենք, անկեղծ եմ ասում, դեռ չգիտեմ։ Good night. Սիրելիներս, դուրս ենք եկել։ Որոշեցինք, որ քայլենք, բայց արևը մի տեսակ շատ ծակող է։ Երևի թե ակնոց քրկությունը ակնոցի մեջ այս պահին գնանք ես վերևի խանութները այնք ինչ կա ինչ չկա ինչ կարելի է առնել կամ բաղակարներ ու ամա Կամ ուղակի քայլենք, խանութներին նայենք, մի գուցե որ մի բան հավանեմ, մի բան էլ վերցնեմ։ Համեն էս ավտոբուսա թե 5 համարը։ Ավտոբուսա, բայց տեղ 5 համարը։ Ինչո՞ւ նորմալ եկա։ Որև ուրիշ տեղ ա գնում։ Իսկ Երևանին է ուրիշ տեղ, հալեքսի։ Մի թերքի ասենք։ Այս հետ գնում եմ մոտավրապեսով, որովհետև լավ գիտեք, այսքան մինչև որ նկարեցի, այս իր անեք շշտարի, որ հասցնենք, թե իր չենք իր հասցնենք, այսքանը, որ նկարեցի, այս իրանց տարածքներ, տարածքի ձևքան արի լավ ասելով սվետախով նոշնենք Վարձանանք դեպի վերև ու գնանք մեծ խանութներ կամ Նարեկս ասում էր, համֆիքս պրայս կա, համել ուրիշ բաներ էլ կա, էտաժի կա, ինգայի հետ եկածս երկրորդ օրն էր, գնացինք, մի կանել էր դերստեղ, Պապաս փող էր տվել ասավ գնա Ալեքսին մի բան առ, ինչ ուզում ես, հաքի շորտը առանք, մնացածում շահեցին տոմսը, ինչ մի երկու կոշիկ վերցրի, ու սենցը մի մոտավոր հիշում եմ, Մի սվետաֆորն անցանք, երկրորդն էլ եմ անցնելու, երրորդը չեմ անցնելու, այնքան արագի մեջ, այդ խանութում շրջեցի, Մամա, բաբա, մենք որտեղից ենք բարձր առնելու, այս ակնա եմ,
Բայց հասկացա, որ շատ լավ խանութ էր, լավ բաներ կային։ Համի հանգիստ գնամ, ժամանակ ունեմ, հետո նենց կգանք, որ ուրիշ գործերով էլ զբաղվենք։ Պարտեզ այդ սրտիկս, տեսնում եք, ինչքան լավ ինքը կողնորոշվում, սոցիալիզացվում, հասկացավ այս բաները, ոչ մի գրառում, ոչ մի բան չկա, սենց նկարներ էր, հասկացավ, որ կամ դպրոց գլնի, կամ պարտեզ, ըտենց։ Հա, մի Սվետաֆորն անցանք, հասանք, այ երրորդին արդեն չենք անցնելու, պետքա դեպի աջ գնայինք։ Ահա, այ հասել ենք երրորդ Սվետաֆորին, բայց չենք անցնում, թեքվում ենք դեպի աջ, այ մեր տնից, որ հենց առաջի Սվետաֆորից թեքվեի դեպի աջ, ու ոտով գնայի, կգնայի այդ Իմպերիա, բավականին հավեսով տեղը, Ալեքսնաբար է Վարլուսանում։ Ու հեսա հասանք էտաժի, շրջեմ եսա տեսախցիկը, առողջ իմ բալայն, սրանց հանենք, սա, արի, ճիշտ էլ իշին է, արի, արի, դե մտնայի, Ալեքս։ Ասել եմ բարձր չխոսաս, չէ։ Հա, դե գնա։ Հա, արի գնա, ստեղնայք։ Դուրս եկավ, կամ էլ սա, ույնի կապույտը կաղա, իմ սիրած տեղինը կաղա, պիտակը, ահա,
Her şeyi razmıyor diye. Döviz hiç yok durum. Avon izledim. Bok ya. Da. Bok ya işte большой, то только вот. Такого класса. Угу. Это трех цветов и вот эти вот две. Нет, так там нет. Других нет. А вот без этого нету. Максимум там, наверное, 52-54. А из этого? Эти нет, эти тоже нет. Из этого холвеспанна. Тогда... Вон та белая. Сам бюх чанг вэрцэнэм, вор офэтэв. Хэла вор на янг. Хэрто. Хасканэнг. Инчика ев инчика. Թե տակ սկսեմ նաև սա այդ ուղակի նաև ենք այս մասերեմ էլ սա վիբրիցա, վիբրին է չէ ավելի թանք իհատ նաև ինչ նոր բանկա պեկութաու ռուբլ Ինչ է տոքս կիրտները Ինքա ուրուվլի վապշ է Սարմանա գները Իմ տղեն իրա սում կովանայա, ես էլ էրեխակ ես ամարային հավես գույն էր. Ամարային ինչքան հավես, ինչքան սիրուն տարպեր գունային գամանապահովող բաներ կան. Այս է սակասի ուսում։ Այս է տակ սկսան։ Հանի տենանք դրանալ։ Սարավը չի, այդապ չի սարնել, Սարավ սունկալա, իսի բորտասի համավր իսի բորտան։ Չէ, դասի դուն ես ասիտ։ Իսկ սա։ Չէ, Ալեքսան, այդ մեջ տղան է, ես ուրիշ լավի լուկսակ եմ ուզում, նայեք, որ Այդ մեկ մես ուսով։ Հա։ Սպասիբա։ Հողջ ճան։ Բաղի մար ուսով։ Միարին բաղոքի։ Սուջավ եսա։ Չէ, ոչ մի ակն ես ալեքս։ Չէ, մարդիրան ավեր պիչնել։ Մեն գնումները սարեցի։ Հեսա, գնանք տուն։ Գնանք տուն։ Հա, բան չանին։ Բանքում կաշով չէ սարվում։ Չարանք, տո պրակ բինես չողջի, ալեքսի։ Ինչ
Toprak güneş olsunçi. Ha, ha. Nasıl? Dedim. Çay patlamak güneş. Not short. Hop restu. En vam çiğ unasız. Vam çiğ unasız. Спасибо. Спасибо. Aziz մեծ էս քեզ մեծ մեծ շատ մեծ հետո մանց է հավես լավ եղան ապավոր ամեց նրա հեվիտ կապի էլի եթե տենց պետք ա խաղաս ես կգցեմ աղտո սպասի այսենց սենց ապշի Tat sağlayız. Midofe, hani? Damla. Damla, mama, damla. Damla mı? Spur. Bu işe kıveri. Gel kız. Ha, karşı yesine tut. Karşı. Aha. Aha. Karşı ot. Sağ. Eşkin hamar, sıra sıra temadır. Mama, pasta. Ulları karmir duyun yiyin. Şöyle Գնանք ինձ ակվարակի մի խանուկ Մի բան արդեն Վարոյս մի արդեն Վարոյս մի արդեն գիշով Մամա, եթե այդ բուկեր մեծ ասիրան, սպասես իմանա, մամա Մեծ ես, դու համել արել եմ էլ իկում ար Մամի ինչ շտապ է, կեն կոնք է Ես իք հենքան գաղխացում ենք հան գուղ Ոչ ինքան մի մեր դու գնանք ուրիշ բա էլ չեմ գա բասա ես դու սա դու փաբուխ բա արի գնանք մի հատ մարոշիա ես եք էստարի չգիտես ինչի մի տեսակ ֆիքստել եմ սպիտակի վրա ոչ մի տարի էսքան շատ սպիտակ հագուստ իմ համար հաստորեն էստարի Հաստորեն այդ գորգեն աշինքը մեծ էր։ Հաստորեն իմ համար է չարա։ Չէ։ Աշինքը չարա։ Մամա մինը, ես կաս եմ որտեղ կախնուկ եմ։ Գինան գուրիշ բազարը կարմ է։ Ոչ է ինչ։ Ոյ, մամա, ոյ, ասիք չէ այն համար նոր կրասներ, չէ։ Երեկ Ալեքսի հետ, իրա պապայի հետ խոսում ենք։ Իրա պապան ասում է հանդ որ մտնես ռուսեր են խոսում այսօր մեկ էլ տենամ ասում է սպասիբա այս կրասլետի համար բա ող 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 ես պճող ես էրի ցավա ցավա կանցնի Սա գնանք տուն։ Գնանք տուն։ Գնանք տուն։ Կասեմ ինչ կան ստոպրակներ։ Կասեմ ինչ կան ստոպրակի մեջ։ Բոմբա, մամա։ Բոմբա, չէ։ Բոմբա։ Այդ գուրկեն մեծ։ Պարապաշ արա, ոնց որ սկսել ես փչացնել, հա, յանդ։ Մամա, փաստորեն գուրկեն մեծ է, էլ։ Ոչինչ։ Եթե մոտդ ող չունես, պայմանի չի մոտ։ Մի կողմից ուզում եմ արկելեմ։ Մի կողմից էլ ոչ թե մի կողմից է նա ուզում եմ այդ որ նայում ես ուրիշ երեխեքին իրանք էլ են էլ իտենց լեքսիկոն օգտագործում Մամա ուրախ է հա բակուկ եմ պետք է ես վերցնեի հոգնեի անցնենք թե սենց էլ գնա Մամա ավտո գա մեզ կխփի ուզում ես անցնենք ավտո մեզ կխփի Falan kanstan kar. Ես քեզ էի ստուգում ասենամ դու ինձ ինչ կաս։ Մամա, ավտոն ուզում է քեզ խփի։ Դրա համար կանգնեցինք, չէ՞։ Դրա համար ավտոն կգա մեզ կխփի։ Դրա համար ինչ արինք մենք։ Դրա համար է կանգնեցինք։ Կանգնեցինք։ Իմ շատ երիտասարդներ, որ կեն չանանք շատ մեծ էր։
Բայց դուր ես եկավ մամա։ Երբ ես իմ համար փող կառնելու մի բան ասա։ Աշունը։ Աշունը այնն է համար։ Կամ եկերին լրիվ տեղերը գիտի, քերին տանը կդնի։ Կարաս քերին ասես մի հատ փող կառնի։ Ինձ ու ինքա քերակին ինքը տանի։ Դրանց եթե ես հետո սպերեմ դուղի համար, թե մնա տանը։ Ոնց գիտես։ Մոնարսի։ Ոսս տիկս։ Այդ գնանք հիմա ավետուրի, ի՞նչ կուսես որ նրանք առնեն։ Խաղող արդեն արել է։ Արի գնանք տունը դե բանանք ուտեն։ Ոսս տիկս։ Գնացինք։ Ուզեմ եմ սիրելիներս, տունը մեկել մի հատ սուրճ խմել, թեթևացել, ապուր ունեի նախատեսած, որ պետք է եփեմ, դրել եմ, որ եփվի, մի քիչ ընդեղ Ալեքսի քմահաճույքներն եմ կատարել, ճանապարհին վերջ գործ ունեի, քարտի հետ կապված, մտել եմ պիտյորը չկա, ու եկել ենք հասել տուն, հիմա Ալեքսս ընդեղ իր համար միշկ հավայելում, ես էլ ուզում եմ ցույց տամ գնումները, դեռ ճանապարհներ, որ ասում էի երեխեք այս տարի մի տեսակ սպիտակն է ինձ քաշում, չեմ էլ հասկանում թե ինչու, ամեն դեպքում գնումներից մեծ մասը ոնց հասկանում եմ սպիտակն է, գեր իշխում, ոչ թե իշխում, ուրեմն վերցրել եմ որովստա, որն էլ կասկածելով, հիմա ամեն ինչը հերթով ցույց կտամ, սկսեմ որից միրոտ եմ, նմանատիպ նասկիներից, ես ընդհանրապես սենց կարճ նասկիներ չեմ հագել, անավանդ, որ ոտքերի խնդիր ունեմ, գիտեք, չեմ թաքցնում, թաքցնեմ էլ կերևա, հասկացողը կհասկանա, դրա համար, որ այդ ոնցով ավելի գիտեմ, նախորդ սպիտակ վերցրել էի, լավ թույլ են, բայց սա արդեն ինձ անհանգստացրեց, վերջը հարմար են շատ, վերցրեցի, իրանք էլ 50 ռուբլի, թե նկատում եք, հեսա, գինը, որակապես շատ շատ լավն է, համ այդ գույնը վերցրի, համ սևը վերցրի, որովհետև չէ կսուր գնաց, սևն էլ իրա համար, պետ կգա, միատ քանի հանել եմ, հավասար ձևով իրար վրա դնեմ, որ թաքտպվով չմնա էլի, հա ես հիշում էի, որ երկու սև եմ վերցրել, ես մեկն էլ Ալեքսիս եմ վերցրել, Ալեքսինս դե մի քիչ ուրիշ նասկիներ են, Ալեքսինս ուրիշ տիպի է, ես ամենակարևոր գնումներից մեկը, որ ես արել եմ, ինչն եմ վերցրել կասկածելով, ես տարի մի տեսակ թրենդի մեջ են, նմանատիպ շորիկները, ու գիտեք, ես գույները համ ինձ ասազում, համ էլ մեր ինգային ասազում, սկզբից էտ տեսա, հետո էլ սա տեսա, ինձ թվում է, սա ես կվերցնեմ,
Եկել եմ խանութ, իրան ցույց տվել։ Գատուն կհասկանանք, կորոշենք։ Հետնել ես դե հարցնում եմ, գնացել էի առանց իրա։ Ասում եմ, Խաչու պատարակ վերջ էր, նվերանել եւ այլը։ Կարամ ես, որ պետք չլինի հետ բերեմ։ Ինքը տվեց կտրոն, վաճառողը։ Ու ասում եմ, մինչև 15 օրում, այ հիշում չկործնեմ կտրոնը։ Հա, հեսա կտրոնը։ Մինչև 15 օր, կարակ, իհարկե նորմալ վիճակում, եւ շորը, եւ կտրոնը հետ բերեք։ Ավտակարգը ոչ թե լավնա, այնքան սաված ինձ, որ էլ ասելու չի։ Ուղղակի ես մենակ ուղղեի, նկարող չունեի, Ալեքսն էլ ընդեղ ես կոմենկոմ էր գնում, չէի ուզում։ Մեկ էլ վերցրել եմ այս հենց տեղեր։ Պետրովկա, իրանք Պետրովկա են ասում, մենք էլ ով ինչ կասի չգիտեմ։ Թեկուզ հենց այս տեղի հետ այնօրը լավ գնալուց այն մի սպիտակն է իրին հագնեմ, բայց սա էլ վատը չի, հա, համաձայնեք իմ հետ, որ վատը չի, ինքը մի քիչ ուրիշ բոճի է, մի քիչ ավելի քիփ ու ավելի սիր։ Այս ձևի իրապեսկը այ հենց այս ձևի է, ինչը որ ինձ շատ շատ դուր եկավ, ուղղակի թելերը դեռ չեմ կտրել։ Ու դրա համար հեսա այս անկյունի թելեր մել էր, որ չէ կտրել ա պետք սրա նմանատիպ, Ալեքսին էլ էի ուզում ինչ-որ մի բան, էլ էլ չկար։ Երեխեք ջան, ու սենց, այսքանը, որ ես այսօր հասցրել եմ առնեմ, այս պիտակները հաստատել վերցրել, այն սիրենները, լավանդաները, դեռ պետք է փորձենք, ոչ ես եմ փորձել, ոչ էլ այդ այն գան, հատկաչափով եմ դերել, մանավանդ որ ուտենց լավ բան էլ կար, 15 օրում կարանք հետ տանենք։
դրանք էլ իմ օրվա գնումները որ ես հասցրել եմ կատարեմ հիմա երևի թե արդեն վերջ տեսախցիկս անջատ եմ սպաղվեմ տան գործերով քանի որ համ էրեխ են ատանամ, համ արդեն պապաս է կավ ու սպաղբելա պետք։ Ինչև է սիրելիներս, ձեզ ասում եմ շնորհակալություն, մեզ հետևելու, լայքելու, գեղեցիկ խոսքեր ասելու համար, իսկ մենք կհանդիպենք կամ օրվա վլոգում, կամ էլ հաջորդ տեսանյութում, պակա-պակա։